E treaba, ma da se da cuțum, ne da se da da se da ca un vot. Să apară un vas medit, doar de cadra medit, ava ca nu a dat de lume să mai se pofteca, e ba de amă vorbe tuc și omul. Mergi și omul de doreți de lume. Pâșta de să ascult, parză, ameste, parie. Ai eu, ta ai peste, ies viană, ai plătit ca la pari. Să gai cu arzi în țucă, arzi în țucă, ameste în țucă, ci simt, e nemcea E bine cu opta Dumnezeu. Ai spazut în Havestul Spazut în Fusioc și o bută, merg pe Daniela, mai e cu spazime, își cadesc cu ea vor luat. Merg părunt, merg mic, merg hoții, ca la vale nu, merg ca la vale. Hrău ca noțiunea, va e ce mez, voci venit. Este ordonul meu, m-am avea cu colora în tamnerii, dar îmi doresc. Aha, va E surță de tot de sus. Amena părgici, manuca ai să țezi de dar. Mezi bolori se dar. E n-a mezi adică lume. Se, se, e se. Mi-a stăvat corțelu, mi-a stăvat aralelu, e merg ca la chi, hoc se da hoc alu. Ai cu o ciumă vortul ca la cum extana, avaganica, ca atabet, ca masle, ca miciuci, n-ai ies să bazai. Țara e ciune. Țara e ciune. E bunici voci în ciuma, în ciuma și o ută, țezanit, mezanit, voci venit. Țara e ciune, cazi, te-ți văsta ele. Punea mea, hai că stau ciune, ilea nu ciune, voci venit, vă scălu, spare nu, mașe scălu. E, hai spare, nu spune bol, merg ca, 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 dar zunem este ca nu punem, ai spalit mahtan ca amelul. Ce șahar gelor, poți că să hanu puțeam, în fosgerul, meclevanu țineu ce tânăr. E zilume în calat, zilume în marz, zilume în ies în haiastan, zilume în hai și urmă, haiastanul te zilume. Ustie, hanume ai zilo, este padraste, padraste, țângiște în ce urmă aici. Aș ca mai ca la parahos, sună cam ca la mare, o încă lume. Tânelul pe icom. Hrașa nu, hai să la mai pe iema fi, ca la Paris, oră hanga lume, sirelu, nu sirelu ne hanga. Մազային եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ վարև ձեզ։ Ուրախ ենք տեղեկացնել, որ 2011 թվականի հունվարի 10-ին Ֆորտունա հեռուստաընկերությունը ստացավ թվային հեռարձակման լիցենզիա։ Այսօր լրանում է Ֆորտունայի որպես մարզային հեռուստաընկերություն գործունեության 6-րդ տարեդարձը։ Հեռուստաընկերությունը սիրով շնորհավորում և իր խորին շնորհակալությունն է հայտնում հեռուստադիտողին և վստահեցնում, որ այսուհետ ևս հեռուստաընկերությունը պետք է իր ջանքերը կենտրոնացնի և հասարակությանը ներկայանա բարձրորակ հաղորդումներով, լրատվությամբ, ֆիլմերով և այլ հետաքրքրաշարժ հեռուստարտադրանքով։ Հաջողությանը համընթաց քայլող Ֆորտունա հեռուստաընկերությունը դեռ 3 գիշերվանից ստանում է բազմաթիվ շնորհավորանքներ 6-րդ տարեդարձի կապակցությամբ։ 25 տարվա պատմություն ունեցող Ֆորտունան շնորհակալ է ջեմ բարեմաղթանքների և ուշադրության համար։ Եվ այսպես Հանրապետությունում մեկնարկել է 2017-ի առաջին զորակոչը, այսօր ավելի քան 20 նորակոչիկի հայկական բանակ են ճանապարհել Ստեփանավան քաղաքից։ Միջոցառմանը ներկա եղել նաև լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Բավական չէ հիացիկ վերաբերմունք, անգամ պաշտամունք ունենալ դեպի անցյալ սերունդը, պետք է գերազանցել նրան։
Ներդահյան խոսքերն իրականություն են հայի յուրաքանչյուր սերնդի մեջ, որոնք մեկը մյուսից ավելի են ապացուցում, թե որքան թանկ է հայրենիքը և նրա պաշտպանությունը յուրաքանչյուրի համար։ Ստեփանավանը երկու պարով հպարտությամբ է ճանապարհում իր զինակոչիկներին։ Մարտաշատ մշակույթի պալատում նորակոչիկներին ճանապարհելու է եկել նաև մարզի ղեկավարը։ Մարզպետի գլխավոր ու ամենամեծ ցանկությունը խաղաղությունն է։ Անկեղծանում է, ինչպես այստեղ ներկա ծնողների մոտ, այնպես էլ իր զգացողությունները միախառնված են հուզմունքի ու հպարտության մեջ։ Մարզի ղեկավարի կողմից նորակոչիկներին հանձնվեցին հիգենիկ պարագաների փաթեթներ, հոգևոր դասի կողմից նորակոչիկներին ուղղվեց օրհնանքի խոսք այն մասին, որ հույսը, հավատն ու սերը երբեք չլքի նրանց հայրենիքի պաշտպանության սուրբ գործում։ Ինչքան էլ որ դժվար լինի ծառայությունը, ինչքան էլ որ խավար լինի ձեզ համար, հավատացեք, միշտ էլ այդպես է, արևածագից առաջ ամենապինդ խավարն է լինում։ Նորակոչիկներին մաղթանքի խոսք հնչեց նաև Ստեփանավանի քաղաքապետի անունից։ Շարունակեք մեր հերոսների ոգով, ու թող մեր սահմանին ոչ մի կրակոց ջանջի ու չխաթարի հայոց խաղաղությունը։ Բարին ձեզ հետ և համբերություն ձեր հարազատներին։ Անփորձանք խաղաղ, ինչպես Ստեփանավանցիներն են ասում, շար ու փորձանքի ցերու, բարով ծառայեն ու բարով վերադառնան հայ զինվորները։ Ստեփանավանցի Վլադիմիրն ընկերներից ու հարազատներից շատ խորհուրդներ է լսել քեզ լավ, նայ ու շադիր եղիր, խելոք ծառայ ու անփորձանք հետարի, համբերության մասին էլ չեն մոռացել հորդորել, ինքն էլ համբերություն է ասում բոլոր նորակոչիկների հարազատներին նաև, անկեղծանում է, հուզմունքն ու կարոտն արդեն իսկ զգացնել տվեց, երբ նստեց բանակ ուղեկցող մեքենան։ Իսկ արդեն ծառայության մեջ գտնվող զինվորները չեն ուշանում իրենց փորձից մաղթանքներ ու խորհուրդներ տալ նորակոչիկներին։ Տիգրան Սողոմոնյանի ծառայությունը մնացել է 4 ամիս, ապարանից է ծառայում Ստեփանավանում։ Ասում է, որ հայրենիքի պաշտպանությունը զուտ արտահայտություն չէ, դա արյան հետ եկող հպարտություն է, հայի արյան։ Տասնյակ տղաներ արդեն Ստեփանավանից գնում են ընկերների ու հարազատների հետ միանալու սուրբ գործին, որը կոչվում է պաշտպանություն հայրենիքի։ Բարի ու անփորձանք ծառայություն ու բարի վերադարձ քեզ, հայ զինվոր։ Անայդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփանավան։ Շնորհակալ ենք թողարկումը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն այսօր հարցազրույց է տվել մոլորակին, խոսել այս տարվա անելիքներից, անդրադարձել առկա խնդիրներին ու դրանց լուծման ուղիներին։ Հեմնեի Ավերյանի ռեպորտաժը։
Վանաձորը նոր տարին սկսեց հին բյուջեով։ Թեև քաղաքի հինգամյա զարգացման ծրագրի եւ 2017-ի բյուջեի հանրային քննարկումները կայացան, քաղաքի հիմնախնդիրների լուծման ուղղված առաջարկները ներկայացվեցին ու հրապարակվեցին, այնուամենայնիվ բյուջեի հաստատման նպատակով ավականունից այդպես էլ չկայացավ։ Ուստի 2017-ին քաղաքապետարանը կաշխատի 2016-ի բյուջեով։ Այն դեպքում, երբ առաջ կգան այլ առաջնահերթություններ չներառված բյուջեի պլանավորման մեջ, քաղաքապետարանը համապատասխանաբար կարձագանքի։ Անցած տարում գրանցած ամենամեծ դրական տեղաշարժն այն էր, որ թե օրացուցային և թե ֆինանսական տարին քաղաքապետարանը եզրափակեց առանց համայնքապատկան մարմիններում աշխատավարձի պարտքի։ Նոր տարում արդեն ընթանում են տարածքային կառավարման և զարգացման նախարարությունից ստացվելիք 20 միլիոն դրամի ծրագրերի քննարկումները։ Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմը ձևավորված է, աշխատանքներն ընթանում են բնականոն հունով, տոնական օրերին ևս համայնքապետարանում իրականացվել է շուրջ օրյա հերթապահություն։ Արձանագրվել են կենցաղային խնդիրներ կապված կոյուղագծերի և ջրագծերի խափանման դեպքերով Տիգրան Մեծ փողոցում և Տարոն թաղամասում։ Համապատասխան կառույցների հետ համագործակցության արդյունքում խնդիրները հարթվել են։ Իսկ ինչ վերաբերում է փողոցների ձմեռային պաշտպանությանը, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի խոսքով ծառայությունը թերանում է համապատասխան տեխնիկայի բացակայության պատճառով, ուստի շուտով քայլեր կձեռնարկվեն տեխնիկայի զին մանուղությամբ։ Հերմինե Յավերյան, Արենավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Վանաձորի գրական հաջողությունների մասին Վաչե Մատինյանն է պատմում։ Նախորդ տարվա հոկտեմբերին ամփոփվեց Ռուսաստանի Հայերի Միություն համառուսաստանյան հասարակական կազմակերպության, համաշխարհային հայկական կոնգրես հայկական հասարակական կազմակերպությունների միջազգային միության, Թուրքի նախարարության, կրթության և գիտության նախարարության նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետության 25-ամյակին նվիրված «Մենք եղել ենք, մենք կանք, մենք կլինենք» խորագրով անցկացվող լավագույն գրական ստեղծագործություն 10-րդ միջազգային մրցույթը։ Այն ունի համահայկական կարգավիճակ, որին մասնակցում են Հայաստանի, Արցախի և Սփյուռքի մեր հայրենակիցները։ Մրցույթին մասնակցում էր նաև Վանաձորցի գրող, դերասան, բանասիրական գիտությունների թեկնածու Էլֆիկ Զորաբյանը։ Վերջինս մրցույթի շրջանակներում հաղթել է մանկապատանեկան գրականություն անվանակարգում և արժանացել գլխավոր մրցանակի։ Սա իր մասշտաբով ամենամեծ ծանրակշիռ մրցանակաբաշխություններից է, դա է ոգևորող։ Էլֆիկ Զորաբյանի համար այս հաղթանակը 2016 թվականին միակը չի եղել։ Վերջինի սամոթի գույնը հեքիաթը, որը 2015 թվականին IBBY մանկապատանեկան գրքի միջազգային կոմիտեի հայաստանյան մասնաճյուղի հայտարարած մրցույթում հաղթել և մյուս հաղթող հեղինակների ստեղծագործությունների հետ տպագրվել էր 7 գույն անթոլոգիայում, 2016-ին թարգմանվեց անգլերեն։ Երևանում Խնկո-Ամպոր անվան գրադարանում տեղ ունեցավ շնորհանդեսը։ Նախորդ տարվա հաջողություններից է նաև տարեվերջան բեմադրությունը, որը կայացավ Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան պետական թատրոնում, արդեն 5-րդ թատրոնն է, որը անդառնում է Ախայս Վհուկը հեքիաթ պիեսին։ Ես շատ հիացած էի մեր հայերի միասնականությամբ, մեր ադամյանցիների կողքին կանգնելու կամքով, ինչը շատ ոգևորող էր ինձ համար։ Thank you.
Էլֆրիկ Զորաբյանի հերթական գիրքը լույս կտեսնի այս տարի, որտեղ ներառված կլինեն ավելի կրտսեր ընթերցասերների համար նախատեսված հեքիաթներ։ Վաշամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա առաջարկում եմ դիտել Մոլորակի հավելված տեսանյութը։ Հունվարի 8-ին վաղ առավոտից Վեգայի Վանաձորի մասնաճյուղը մարդաշատ էր։ Պատճառն ընկերության կողմից հայտարարված Սուպեր Դեկտեմբեր ակցիայի շրջանակներում խաղարկվող հերթական Mercedes-Benz մակնիշի ավտոմեքենան էր։ Խաղարկությանը մասնակցում էին այն գնորդներն, ովքեր նախապես գնումներ էին կատարել Վեգա ընկերության Վանաձորի կամ Սպիտակի վաճառասրահներից, օգտվել ընկերության կողմից առաջարկվող ակցիաներից և ստացել խաղարկության տոմս։ Մինչ խաղարկությունը հաճախորդները գրանցվում և տոմսերը գցում էին թափանցիկ լոտոդրոնի մեջ, իսկ խաղարկությանը մասնակ ակիցների թիվը հասավ 720-ի։ Ամանորի սպրինտ վիճակայունությունը շարունակվում է մինչև հունվարի 13-ը եւ կատարելով գնումներ մինչև հունվարի 13-ը հաճախորդները կարող են օգտվել վիճակայունությունից եւ շահել զեղչեր մինչև 100% եւ հազարավոր արժեքավոր նվերներ։ Վանաձորում այս անգամ գրանցվողների քանակը ավելի շատ է, քան նախորդ խաղարկությանը։ Նշեմ, որ մոտ 1 ամսվա ընթացքում Վանաձորում արդեն երկրորդ ավտոմեքենան է խաղարկվում։ Բացի ավտոմեքենան, խաղարկվում էին նաև այլ արժեքավոր նվերներ՝ հեռուստացույց, պլանշետ, տաքացուցիչ, փոշեկուլ սմարթֆոն եւ այլն։ Իսկ խաղարկվող ապրանքների երջանիկ տերերն ընտրվում էին երեխաների թեթև ձեռքով։ Դեկտեմբեր ամսին գնել էինք Սառնարան եւ հիմա շահեցինք լուսանշական ապարատ։ Գազօջախ եմ գնել ամսի 20-ին։ Իսկ օրվա ամենաերջանիկը խաղարկվող 11-րդ Mercedes ավտոմեքենայի տերն էր՝ Մեծ Բառնի համայնքի բնակիչ Վարազդատ Գասոյանը։ Վարազդատ Վահանի ազգանունը Գասոյան։ Գասոյան Վարազդատ Վահանի, դուք շահեցիք Mercedes մարտիշի ավտոմեքենա։ Ես իմ խորի շնորհակալություն եմ հայտնում Վեգա խանութի աշխատակազմից, որը սքանչելի մեքենան կարողացա ես շահել։ Օրվա երկրորդ կեսին, ինչպես բազում արժեքավոր նվերներ, այնպես էլ հաջորդ 12-րդ Mercedes-ը շահելու հնարավորություն ունեցան արդեն Տաշիրի վաճառասրահից գնումներ կատարած հաճախորդները։ Այստեղ խաղարկությանը մասնակցելու համար նախապես գրանցվել էր 310 գնորդ։ Իսկ խաղարկության ընթացքում Mercedes-ի երջանիկ տերը դարձավ Ստեփանավան քաղաքի բնակչուհի Իրինա Բագիևան։ Բագիևա, Իրինա, Կարենի, դուք եք, նորավորում եմ ձեզ, դուք շահեցիք Mercedes մարտիշի ավտոմեքենա։ Վիշապատ առաջ Վեգայի Տաշիր մասնաճյուղից գնել ենք սպաս լվանալու մեքենա ու տենց շահեցինք, չենք սպասում։ Եթե դուք եւս ցանկանում եք ունենալ նոր ավտոմեքենա, ապա շտապեք գնումներ կատարել Վեգայի ցանկացած վաճառասրահից։ Վանաձորում եւ Տաշիրում գտնվող Վեգա խանութ-սրահներում հաջորդ ավտոմեքենաները կխաղարկվեն ապրիլ ամսին, որին մասնակցելու համար պարզապես պետք է գնումներ կատարել Վեգա խանութներից։ Տաթևիկ Ղազարյան, Արամ Գոգչյան։ Ինչ եղանակ է սպասվում այդ ամենի մասին տեղյակ է Էռնա Անտոնյանը, կարճատև դադարից հետո կարող եք հետևել նաև եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լրազամբյուրն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 11-ից 15-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հունվարի 11-ին կնվազի 3-ից 5 աստիճանով, բացառությամբ արարետյան դաշտի այնուհետև ապես չի փոխվի։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 8 աստիճան ցուրցերը մինչև 2 աստիճան տաքություն, կնկատվի անպամացություն, սակայն առանց տեղումների եղանակ կդիտվի։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 11 աստիճան ցուրցերը մինչև 1 աստիճան տաքություն, հնարավոր է ցածր տեսանելիություն երեկոյան ժամերին քամուշ գնացում։ Սեփանավարում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրցերը մինչև 3 աստիճան տաքություն, առավոտյան հնարավոր է անպամացություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային առանց տեղումների եղանակ է սպասվում։ Երևանում կդիտվի առավելապես առանց տեղումների եղանակ, գիշերը եւ առավոտյան մառախուղ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 9 ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Լոռու մարզի Ուրասարկատնախ փյուր ավտոճանապարհը միակողմանի բաց է։ Տիգրանաշանի ոլորաններում Վարդենյաց լեռնանցքում Սոտք Քարվաճար Վանաձոր Դիլիջան Ստեփանավան Ալավերդի ավտոճանապարհներին տեղտեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ասված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար անվաշխտանելի կիրառման դեպքում։
Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։